Դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովանեսյանը զայրացած է։ Այս մասին հասկանում ենք Instagram-յան էջից նա story հատվածում գրառում արել եւ խոսել բարկության պատճառի մասին։ Հարգելի հետևորդներ ջան, իմեջը ու ես կառավարությունը չենք, Թոշակայի ֆոնդը չենք, բարեգործական անսպառ ընկերություն չենք, փողտպող գործարան չենք ցավոք, կենտրոնական բանկը չենք, ի վերջո բժիշկ հոգեբան նյարդապան կամ սնխչի չեմ ախալ, ես էլ եմ մարդ։ Առնվազն նեղվում եմ, երբ ինձ հիշում են հիմնականում նեղ նկած ժամանակ։ Մանավանդ երբ չեմ էլ կարող օգնել։ Ես չկամ որևէ հիմնարկում, նույնիսկ իբրև աշխատող եմ, ոնց ասեմ։ Ախր սիրտս ցավում է շատ, երբ բազում խնդիրներով նամակներ եմ ստանում, բայց իմ իրավասության մեջ չի, ամեն ինչ իմեջում տեղադրել չեմ կարող, չեմ ուզում ու արդեն չգիտեմ, թե ինչու պիտի միայն ես անընդհատ զբաղվեմ դրանով, տարիներով։ Մարդ եմ էլի, մի քիչ էլ ես եմ հոգնում այդքան սոցիալական ծանրությունից, բա պատկան մարմիններ լուր են, դիմեք էլի, ձեզ միայն սիրուն կողմն եմ ցույց տալիս, որ չծանրացնեմ, դուք էլ լուրջ հավատում եք, ինձ թաղելուց շատ հեշտ անում եք, բամբասելով, վատաբանելով կամ անիրական պատմություններով ինձ վնասելով, հա, ամբողջ կյանքիս ընթացքում, բայց հենց մազները ծրվում է, հիշում են, որ կամ ու բարի սամարացին եմ, չէ, էլ չկամ, մի քանի տարի էլ որ սպասեք, այն աշխարհի ճամփին ինձ մի երկու քաղցր մահախոսական կասեք ու կանցնեք, հասկացանք էլի,